Ереван, кино Москва, նկարիչներ սրճարան։ Ծիծաղելի է գալ ուստամ մահվան երևանյան այս հին սրճարանում։ Մերնող է գնաց, դրա ետևից քեզ ինչ-որ ծանոց ստվեր է մնում։ Եվ զրուցում ենք են հին օրերից, են հին օրերի հեքիաթի նման աղոտք է մնում հին տուն ու տեղից։ Մի աղջիկ ծախված ու մի սրճարան։ Բարի գիշեր եմ մաղթում բոլորին, բարի առավոտ, թող հուշերը գան։ Երբ հորանջում է սրճարանը հին, ծիծաղելի է գալ ուստը մահվան։ Նա իր երկրային կյանքին հրաժեշտ տվեց 1999 թվականի նոյեմբերի 27-ին, ժամը 17:05 րոպեին։ Առեղծվածային է, թե ոչ, բայց ճիշտ մեկ ամիս առաջ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, ճիշտ ժամը 17:05 րոպեին էին հնչել այն ոչրագործ կրակոցները, որոնք նրա մեջ այլևս սպանել էին հոգևոր Հայաստանի նրա երազը։ Եվ նա, որ արդեն հիվանդ էր ու երկնային կյանքի ճանապարհին, այդ մեղսագործ օրը մի կերպ հեռաձայնել էր իր սիրելի դեստերն ու ասել. «Ես փակում եմ Հայաստանը»։ Նրա աճյունը դրված էր նրա մեկ սենյականոց փոքրիկ բնակարանի կենտրոնում։ Երբ այն դուրս բերեցին, թափորն ակամա գնաց նրա սիրելի Իսահակյան փողոցով։ Երևանի պետական համալսարանի մոտ, որ նա իբրև պաշտերի դասախոս անցկացրել էր իր կյանքի 42 տարիները, համալսարանակները որոշեցին նրան հրաժեշտ տալ կաճառի պատերից ներս։ Բայց համալսարանի դռները փակվեցին։ Եվ ոչ միայն առասպելական դասախոսի աճյունի առջև, այլ նաև նրան հրաժեշտ տալ ցանկացող նրա ուսանողների ու ընկերների, որոնք սպասում էին իրենց դասախոսին նրա լսարանում։ Նրան չթույլատրեցին վերջին անգամ մտնել համալսարան։ Նրան պաշտողներին չթույլատրեցին դուրս գալ համալսարանից ու գնալ դեպին նա։ Իսկ 1999 թվականի նոյեմբերի 27-ին Հայաստանն արդեն 8 տարի ազատ, անկախ, ինքնիշխան պետություն էր։ Ազատ, անկախ, ինքնիշխան պետություն, որ երազով նա ապրել էր իր ողջ կյանքը։ Բարիզից վերադառնալիս, ուրեմն աշխատանք ունեի, տուն ունեի, ամեն ինչ թողեցի, եկա, ասացի, ես խարիսխ եմ, նավապետը կարող է սպանվել, կփոխվել նավաստիները, կարող են ընգղումել ծովի մեջ, մկները կարող են փախչել նավից, բայց նավը պիտի կանգուն մնա, կանգուն մնալու համար պետք է, որ նա խարիս ունենա, ոչինչ, որ ես շանկոտած խարիսխ եմ, բայց խարիսխ եմ, ես եկել եմ այստեղ ասելու համար, ոչ մի տեղ չեմ գնա, ոչ մի բնակարաններով և աշխատանքներով, սորբոններով ինձ կայտակղել հնարավոր չի, որովհետև քանի որ ես Հայաստանում եմ, ուրեմն նավը դեռ ընկղմված չէ, որովհետև խարիսխ ես խարիսխ եմ։
նաեւս հայրականության մեջ շատ կերպարներ կան, որոնք արտահայտված են եւ քաղաքականության մեջ եւ նրանց մենք տեսել ենք կյանքում շփվել ենք հաղորդակցվել ենք հետ նրա բայց մեր իրականության մեջ անհատի կերպար քիչ գործում ունի անհատ ասելով ես նկատի ունեմ ոչ հասկացություն այսօրվա իմաստով այն իմաստով ինչ իմաստով որ հոմո բարը մարդ բարը ավետարաններում է օգտագործված երբ որ աշխարհի դրականներից մեկը Աստծո որդուն տեսնելով բացականչեց էկցե համը, ահա մարդ, ահա թե մարդ ինչպես է լինում։ Ընդհանրապես քաղաքականությունը տաղանդավոր մարդկանց, տաղանդավոր գրողների պակաս նաև հայ իրականության մեջ չունի, բայց հայ իրականության մեջ 37 թվականից հետո ես մարդիկ այդ էկցե հոմո իմաստով քիչ եմ հիշում։ Այսինքն մարդ, որը արդյունավետ լինի ոչ թե գրով, ոչ թե գործնեությամբ, ոչ թե մտքերով, չնայած դրանք նույնպես կարևոր են, այլ իր տեսակով, որպես պահվածք, որպես ահա այդ ցուցական դերանունը, որ գա կպնի իրեն։ Ասել թե Լևոն Ներսիսյանին ես երբանից եմ ճանաչում, գուցե թե չկարողանամ, որովհետև մեզնից առաջ ինքը արդեն գոյություն ուներ, եթե լավ հիշենք 67-80-ական թվականների Երևանը, Հայաստանը, երբ մենք երեխա էինք, դպրոցական էինք, ուսանող էինք 70-ական թվականներից սկսած, Լևոն Ներսիսյանը արդեն լեգենդ էր։ Ընդհանրապես մարդը կարող է շատ եսակենտրոն, էքսցենտրիկ, շատ զգայացումից մարդ լինել, բայց ոչ մի հետ չթողնել։ Բայց սովետական այդ տարիների իրականության մեջ լինել մտավորական, լինել մտքի կրող, գերմանացիները ասում են «Թրագեր»։ Եվ այդպիսի անատականություն լինել դա ապշեցուցիչ բան էր։ Այստեղ է այդ տատանումի, այդ կասկածի, այդ անվճռականության, այդ բանի և գործի առաջին ցանկությունը, անեմ թե չանեմ, լինեմ թե չլինեմ, ապրեմ թե չապրեմ, կարող եմ թե չեմ կարող, այս մի վարկյանն է, բայց որովհետև աստվածների կամքն է, անեմ, աստվածների կամք, ժամանակները փոխվում են, և աստվածների կամք չէ ասես, որ դու պետք է կատարես, այլ ինքդ պետք է կարողանաս այդ որոշումը ընդունել, այդ լինելու կամ չլինելու, անելու կամ չանելու, սպանելու կամ չսպանելու, փրկելու կամ չփրկելու, մի ինչ որ քայլ անես կյանքի մեջ, և ոչ թե միայն սաստրախոսությամբ զբաղվես։ Նա լսարան մտավ և առաջին իսկ պահից մխրճվեց հիշողությանս մեջ։ Բարձրասակ, անակնկալ, բաղձալի։ Ենթագիտակցությունս նույն պահին արձանագրեց մթնոլորտի փոփոխություն։ Մի քանի վարկյանում հարուցվեց հարաբերությունների նոր երկրաչափություն։ Կարծես ինդուկցիոն կոչի մեջ մագնիս դրվեց։ Նա այնպես մտավ լսարան, ասես դռնից այն կողմ ոչ թե համալսարանական նույնական տարածություններն էին, այլ Իբսենյան դրամաների դեկորները։ Ամենաապշեցուցիչն այն էր, որ նա ամենևին չէր զգում մեր, ուստի նաև իր անպատեհությունը։ Նա այնպես ներս մտավ, կարծես հենց այդպես էլ պետք է լիներ։ Նա պարզապես հոյակերտ էր, ներգործող մշակույթի այդ հանկարծաբար տրված, թույլատրված վկան։ Երևանյան քամի, գարնանային քամի, ո մանկության ծառեր, ո իմ նման տխուր, մենք մեր սերը մանուկ ցայգալուսի ժամին ծրում էինք բուրբուր,
Մենք իջնում ենք կամաց, դուք կանգնած եք մնում։ Ո փողոցներ ծանոթ, սրճարաններ։ Մենք երազներ գտած մեր օրերի հերվում փնտրում էինք միսեր։ Բայց փողոցներն հիմա էլ չեն բուրում հույսեր։ Ճանապարհներն հիմա մեզ տանում են հեռու։ Դրճացել ենք մի քիչ։ Ունենք նաև հոգսեր ու գործ ենք գնում։ Երևանյան գարուն, երևանյան քամի։ Դուք բացվում եք նորից, բայց մենք ծեր ենք, տխուր։ Մենք հոգնել ենք հիմա ու ցրում ենք վերջին երազները բուրբուր։ Բազմաթիվ մեկնակերպեր կան այսօր Լևոն Ներսիսյանին հասկանալու, ոչ մեկը նրա կերպարը չի կարող ամփոփիչ, այսպես ասած, իր մեջ ամփոփել և ներկայացնել մեզ։ Ըստ երևույթին ինձ համար իր կերպարը առաջին հերթին, ես կարծես մի անգամ գրել եմ այդ մասին, կապված է օրալ մշակույթի հետ։ Բանավոր բերանացի, այսպես ասենք, բերանացի մշակույթ է, բերանացի մշակույթ այն մշակույթն է, որը նաև սրբազան սուրբ մշակույթ է, ընդհանրապես շատ մեծ մարդիկ խոսում են, չեն գրում, պատմությունը բազմաթիվ այդպիսի նմուշներ ունի, եթե այս բառը տեղին է օգտագործել։ Լևոն Ներսյանը բերանացի մարդ էր, որովհետև գրից իր ապրելիքը բարձր էր։ Ես չեմ չափազանցում, ըստ երևույթին տեղավորվում եմ գերմանացի փիլիսոփայի մտքի մեջ, որ գիրը ամեն ինչ չի, որ կարող է իր մեջ ամփոփել։ Գիրը ի վերջո խոսքը իր բառերով, իր պրոսոդիայով, հնչողականությամբ սահմանափակում է ասելիքը, միտքը։ Լևոն Ներսիսյանը սահմանափակվելու ոչ մի կոպիտ ասած հավես չուներ։ Այսօր ոմանք իր մասին խոսելիս ասում են, ինչու չէր գրում ինքը, գուցե չէր կարողանում, գուցե գրելու բան չուներ, գուցե ասելիք չուներ, ճիշտ հակառակը, չէր գրում, որովհետև իր կերպարը գրի ենթակա կերպար չէր, դա գրի մեջ չէր կարող տեղավորվել, գիրը այդ կերպարի համար ինչպես բանտը, բերանացի մարդը շատ մեծ պատասխանատվություն է գրում իր վրա։ Գրավոր մարդը, գրող մարդը կարող է իր գրածը ուղղել, կարող է մշակել, կարող է տեսքի բերել, բանավոր մարդը միանգամյա է, ինչպես որ կրակը, բռնկվեց տվյալ պահի մեջ, վառվեց և վերջացավ, հետագայում իր նոր բռնկումներով նա մեր հիշողության մեջ այդ նախկին բռնկումները չի կարող խմբագրել և սրբագրել։ Ես չեմ հիշում մի դեպք իմ շփումների ընթացքում, որ Լևոն Ներսիսյանը որևէ բռնկում ունենար, որը հնարավոր էր երկրորդ անգամ կրկնել կամ երկրորդ անգամ աչքի առաջ բերել։ Դա միանգամյա մարդ էր, նա կարող էր որևէ հանճարեղ արարք անել, որևէ հանճարեղ բան ասել, որը մեկի համար կարող էր դառնալ թեմա մի հսկայական վիպակ կամ վեպ կամ պատմած գրելու համար, նա ակնթարթում էր դա ասում և անցնում էր առաջ։ Այդ միանգամյայությունը ինձ միշտ ապշեցրել է իր կերպարի մեջ։ Նա բոցավարում էր իր գիտելիքները պրոֆեսիոնալ խաղամոլի կրքով, մշտապես վաբանկ գնալով, ողջ խաղագումարը դնում որպես ակնթարթի հաղթաթուղթ։ Բայց անգամ տանուլ տրվելիս այդ ակնթարթները կուրացնում էին գիտակցությունը զոհաբերման շռայլությամբ ու վեհագեցությամբ։ Թե ինչ ընթացք կունենա խաղի տեխնիկան, անհնար էր կանխագուշակել։ Նա կարող էր սկսել մեր մշակույթի բացերի մասին քաղաքավարի ակնարկներից և հանկարծ մոլեգնելով իր գիտելիքները կեգլիի գնդեր դարձրած անխնահարվածներ հասցնել։ Նրա մոլեգնությունը միշտ տարալուծվում էր գեղարվեստական անզուգական ճաշակի ոլորտում։ Ժամանակի ընթացքում հասկացա, որ այդ մարդը իր դրսևորումների ամեն մի հյուլեով դատապարտված է արտահայտչականության։ Նա իրեն կողոպտված կզգար, եթե կենցաղավարության ստերեոտիպերը հետք թողնեին իրեն բաժին հասած ժամանակի թեկուզ մեկ ակնթարթի վրա։
Կենսական սկզբունքը նրա մեջ խաղարկվում էր առանց հաց ու թամաշա հերթագայության։ Դրանք գործում են միաժամանակ։ Հենց հացն այստեղ թամաշային է, իսկ թամաշաները մատուցանվում են որպես հաց, և որ գլխավորն է, հանապազորյա հացի կողքին շերտվում են հանապազորյա թամաշաները, որպեսզի հացը կոկորդում չմնա կամ չնպաստի ճարպակալմանը։ Նա մշտապես բարձր է կանգնած իր գիտելիքներից։ Ահա թե ինչու է այդպիսի շռայլ հեշտությամբ բաժանվել ու բաժանվում դրանցից որտեղ պատահի։ Լսարանում սեղանի շուրջ պատահմամբ մեկին հանդիպելիս։ Ասպետի ու ազնվականի համար պարտադիր օրենք է քսակը տալ պատահած անցորդին։ Քանզի գրպանը երկար ժամանակ ծանրաբեռնող քսակը տեղովը պիղծ ոգի է կասկոնացու համար, որին վիճակված է, ինչ էլ որ լինի, կնքել իր մահկանացում որպես Ֆրանսիայի մարշալ։ Հոգևոր Հայաստանը, հոգևոր Հայաստան։ Մեռած է, և մեռած պետք է լինի երկար տասնամյակներ, այնքան ժամանակ, ինչքան Հայաստան գոյություն չունի, իսկ Հայաստան հիմա չկա։ Հոգևոր Հայաստանը դա երկիր Հայաստանի հոգին է։ Երկիր Հայաստան հիմա չկա և չի լինի երկար տասնամյակներ, ինչպես չի եղել երկար, երկար դարեր։ Երբեք չփորձես գտնել հոգևոր Հայաստանը, մինչև չկա երկիր Հայաստանը։ Ես ուզում էի խուսափել և հեռանալ այդ ազգային խնդրից, ոչ մի հոգի հնարավոր չէ, քանի չկա երկիրը։ Իմ խորին և ներքին էությունը ոչ թե երկիրն է, այլ հոգի։ Եվ ես կարող եմ ապրել Ավստրալիայում և Անտարկտիդայում որպես հոգեկիր, կարող եմ, բայց դա ես, միայն ես, փոքրիկ ես, փոքրիկ Լևիկը, իսկ Լևոն Նեսեսյանը պիտի ապրի միայն երկրի վրա։ Ինքը շատ ողբերգական մարդ էր, դա գալիս էր նրանից, որ շատ զգայուն էր, շատ ամեն ինչ տեսնում էր, իր աչքից ոչ մի բան չէր վրիպում, և իր տեսածը ծածկելու, թաքցնելու ոչ մի ընդունակություն չուներ, ընդունակություն չակերտների մեջ, և ոչ էլ դրա կարիք ուներ։ Սա իր կերպարի մեջ շատ ողբերգական հնչերանգ էր մտցնում։ Ես Լևոն Ներսիսյանին մեկ-մեկ հիշում եմ սրճարանում կամ մեր հանդիպումների ժամանակ անհոգ, բռնկուն իր ելույթների մեջ մի ակնթարթ, մի վարկյան, մի պահ դեմքը ծամածրելիս։ Ըստ երևույթին իր բոռն բնավորությունը, բոհեմիկ բնավորությունը մի վարագույր էր, որի հետևում նա թաքցնում էր իր մենակությունը, ինքը իր զգայունությունը, ամեն ինչ տեսնող իր աչքը։ Չխոսեմ իր բազմակողմանի զարգացպատության մասին։ Ես քաղաքում, մեր քաղաքում, մեր շրջապատում շատ մարդիկ գիտեմ, որոնք հերոդիցայի տեր մարդիկ են, որոնք գիտելիքներ ունեն, որոնք գիտելիքների անսպառ պաշար են։ Ոչ մեկը իմ իմացած մարդկանցից գիտելիքը իր իմացած այդպես չէր ներծծել իր մեջ և չէր դարձրել կենցաղ, ինչպես Լևոն Ներսիսյանը, դա կենցաղի գիտելիք էր։ Այդ իմացությունը, այդ ճանաչողությունը, այդ գիտելիքը նրան տարել էր, նրան հասցրել էր այն բանին, որ լինելով շատ հախորն անձնավորություն, ոչ մի ցածր արարք մենք չենք հիշում, որ նա արած կամ մի ցածր բան ասած լինի, իսկ մեր իրականությունը այդ տարիների լցված էր և ցածր ապրումներով, և ցածր զգացումներով, և ստոր մարդկանցով, և ստոր հարաբերություններով։ Ապշելու է, թե ինչպես էր կարողանում այդ բոհեմիկ իր կենցաղի մեջ, այդ բոռն կենցաղի մեջ այդ մարդը մնալ ազնվական։ Ըստ երևույթին դա գալիս էր իր հորից,
եթե մենք Հրաչյան Ներսիսյանի դեմքը հիշում ենք, չեք կնճիղների մեջ թաղված, բազմակին կնճիղներով ակոսված, բայց առաջին բանը, որ մեր տպավորության մեջ մնում է այդ դեմքի ազնվականություններ, ոչ թե դասային իմաստով, այլ ներքին իմաստով. Լևոն Ներսիսյանի պես ազնվական մարդ ես չեմ հանդիպել։ Կվերադառնամ ինքս ինձ մի օր եւ ինձ չեմ գտնի եւ կշփոթվեմ։ Գուցե փոխակերպ խեղճ խուղնեմ իմ հոր։ Գուցե պարաված լքյալի միշը։ Եվ գուցե մի նոր մի խոր վաղճանի կրկնություն դառնա վերադարձա այս։ Զուր իրար պիտի այս բախտը խառնի խաչ եւ օրորոց, օգուտ եւ վնաս։ Եվ կրկին այսպես խառնելով իրար տախտուկ օրերը իրար հաջորդում, նեխում են, փտում եւ չկա հնար։ Մարդ գարշահոտը խեղդել կոկորդում։ Եվ այսպես մի օր ես այն կդառնամ, ինչ կայի, ինչ կար նախորդ կտակում։ Որպես հուշ մի տակ կվերադառնամ և ինձ կգտնեմ դատարկ անոթում։ Զուր է անհոգի կյանքն այս կատակում և փորձաքարեր շպրտում վրաս։ Վերադարձ նիմայս ցավ է կուտակում, դժբախտություն է վերադարձ նիմայս, կվերադառնամ։ Ամեն վերադարձ կրկին կորուստ է գտած ավարի։ Ես դեռ հիշում եմ փողոցներում թաց փախուստ են նկուն իմ բողնաշարի։ Լևոն Ներսիսյանը, եւ դա հայտնի է յուրաքանչյուրին, ով թեկուզ մեկ անգամ շփվել է նրա հետ, երբեմն ընկալվում է որպես տարերային աղետ։ Ինձ վիճակվել է նրա մասին լսել նաեւ այսպիսի կարծիքներ։ Այո, բայց նա անտանելի է, զուտ ճշմարտություն։ Բայց չմոռանանք, որ մարդկային մշակույթի ծաղկման լավագույն ժամանակաշրջաններում այդպիսի անտանելիությունը փոխարկվում էր վարքի նորմի։ Պատկերացնում եմ Լևոն Ներսիսյանին, որը ռեֆլեքսային արագությամբ պիտի պատասխանի հետևյալ հարցին. Ինչ է մշակույթը? Պատասխան. Մշակույթը թերևս հանցանք է այն ամենի հանդեպ, ինչ անդուրժելի է։ Շրջանը փակվեց։ Հանկարծ որոշ թեթևություն ու գոհունակություն զգացի։ Այդ մարդը միշտ սպասել է ու կսպասի մեկ բանի, որ իրեն տեսնեն առանց դիմակի։ Մենք բոլորս ջահելներ էինք, ուզում էինք, այսպես ասած, թպրտել իր ներկայությամբ, ուզում էինք մենք էլ Լևոն Ներսիսյան պլստայինք։ Ես չեմ հիշում մի դեպք, որ ամենահետին հարբեցողը իր կողքը նստեր և իր կերպարով չզմայլվեր, իր կերպարը անմիջապես չարինքներ իրեն։ Ընդհանրապես դա մի մարդ էր, որի ներկայությամբ նա հնարավոր չէր ստորություն անել կամ ասել։ Չնայած ես նորից կրկնում եմ, բոհեմիկ միջավայրը դրա հնարավորությունները շատ առատ տալիս է։ Կարող ես և մոլեգնել և հայոյել, բայց Լևոն Ներսիսյանի ներկայությամբ հնարավոր չէր ոչ մի ստոր շարժում անել։ Դա տազնվության, այսպես ասած, ոչ թե կոնտրոլ, այլ միջավայր էր, իր կողքին նստած մարդը արդեն մի քիչ նստած էր ուրիշների կողքին։ Շատ դժվար կյանք էր Լևոն Ներսիսյանի կյանքը, գիտեք, կողքից նայողներին թվում էր, թե դա ազատ, ամեն ինչից անկախ, սրճարաններում, դերասանների հետ, արվեստագետների հետ, բայց նաև իմ տեսած ամենամենակ մարդկանցից մեկն էր։ Իր կերպարը, եթե ասեմ, մեզնից թաքցնում էր, այդպես չի, որովհետև իր շրջապատի մեջ միշտ կային մարդիկ, որոնք վարագույրից այն կողմ կարողանում էին նայել և տեսնել բաներ, որոնք վարագույրից այդ կողմ չէին երևում։ Այդ վարագույրի հետևում թաքնված մարդը, հոմոն, էկցե հոմոն, մեր իրականության մեջ ոչ մի գիր չգրելով մեր պատկերացումները փոխեց։ Մեր պատկերացումները փոխեց ազնվության մասին, ազատության մասին, հոգևորի մասին
ինտելիգենտ մտավորական մարդու մասին, շփումի մասին, ընկերության մասին։ Լևոն Ներսիսյանի հետ շփվել նշանակում էր պատկերացումների նորանոր բագաժներ ստանալ։ Եվ կքնի քաղաքը սև արևի մեջ։ Ես կփնտրեմ քո ստվերը, երբ տուն մտնի, ու որերորդ, գուցե հազարերորդ անգամ քեզ կփնտրեմ ինձ ու չեմ գտնի, եւ կփորձեմ կրկին քեզ մոռանալ, մահանալը բախտ կլինի սովորական, բայց կփնտրեմ քո ստվերը, երբ տուն մտնի, երբ որ ննջեն երկություններն հոգու իմ տան, եւ երբ քնի քաղաքը սև արևի մեջ, ես կփնտրեմ ստվերը քո ուրվականի։ Անհավատս կհավատամ ոչ մի աստծո վերջին անգամ կամ առաջին, ու չեմ գտնի։ Ես մի շատ մարդկային դեպք եմ հիշում մեր վերջին տարիների շփումից։ Հիվանդության ժամանակ ցավոք ես շատ ներս դուրս էի անում եւ իր հետ շատ չեմ շփվել։ Բայց ես հիշում եմ մի անգամ մի քանի ընկերներով, Վանո Սերադեգյանը, Հրաչյա Թամրազյանը, ես էլի մարդիկ կային, այսպես ասած մոլեգնում ենք, եթե կարելի այդպես ասել, այդ ժամանակ իր ոտքը ցավում էր եւ ինքը արդեն ստերեոտիպ նաեւ շփումի կենսաբանական պրոբլեմներ ուներ, շփումների դուրս գալիս մի բան արեց, թե վս մտավ, թե ուսս կրկեց, թե ասաց, գիտես, ես շատ խնդրում եմ, մյուս անգամ, որ ինձ մոտ կաս, բախի կանտատներով արի։ Ինքը մի նվագարկիչ ուներ, որով նվագում էր, բայց ես հասկացա, որ ինքը դրանով, ինքը ձայնապնակների կարիք չուներ, ինքը դրանով ակնարկեց, որ ես աղմուկ աղաղակ արդեն իր համար արդեն ավելորդ են։ Մեր իրականությունը ընդհանրապես համաշխարհային իրականություն, լիքնը կերպարներով, գրքերով, պոեմներով, վեպերով, երաժշտությամբ, բայց հունական միջավայրից մինչև այսօր ակտուալ է մնում մարդ որոնելու ճրակով մարդ գտնելու պրոբլեմը։ Չկարծեք, թե մարդը թափված է փողոցում։ Խույն փիլիսոփան, որ մարդ էր որոնում ճրակը ձեռքին, դա եթե սիմվոլիկ իմաստով հասկանանք, դա կյանքում, աշխարհում, գոյության մեջ ամենամեծ փնտրտուքն է։ Աստված էլ է մարդման գալիս, Աստված հանճարեղ վեպեր ման չի գալիս, որ կարտա, իրեն դրան պետք չէ, բայց մարդ է պետք։ Ինձ հանդիպած ամենամեծ հոգին էր Լևոն Ներսիսյանը։ Նրա կյանքում շատ էին առեղծվածային զուգատիպումները։ Այն օրը, երբ խորհրդային կայսրությունը պաշտոնապես կնքեց իր մահկանացուն և հարապարակվեց այդ բաղձալի վավերագիրը, Լևոն Ներսիսյանը նշում էր իր ծննդյան 60-ամյակը։ Ինչու էին նրա կյանքում այդքան շատ առեղծվածային զուգատիպումները։ Երևի այն պարզ պատճառով, որ հենց ինքն էր առեղծվածը, մեծ մի առեղծված։ Ինչու հողացակ ինձնից իմ միակ զենքը, որը ձայնս էր, և կարող էի աստարների հետ խոսել, ինչպես խոսելում, հիմա չեմ կարող եմ խոսել, տեսնում ես, մոտեցրել ես, ես որ մոտոր տեշնամից լինի, գեզիչ, կարող ես բացել, վերադարձրու եմ, ինչ են ասում իմ մանկությունը չէ, իմ միակ զենքը, որի զենք երբեք չեմ ունեցել։ Դուք սիրելիներս,
նոր սերնդի սպրված այր, ուր որ լինեք, վաղթե ուր, ճանապարի, ճանապարը պետք է բերից ես այստեղ, տեսել եք դուք Հայաստանը, թե չեք տեսել, պատկերացնում եք դա ինչ երկիրը, թե չէ նշանակություն չունի, արգիշտի թագավորին եք ընդունում, որպես առաջին հայ թագավոր ես եմ ընդունում, թե ինչ որ ուրիշ բանի, նշանակություն չունի, նշանակությունն այն է, այն ունի միայն, որ դուք մեծահարուստ, թե աղքատ, գաբրիչմեն, թե մեծ գիտնական, դուք հոն եք, կեսարյո մեջ, նիկոմեդիացի եք, Պոլսից եք, Շուշուց, Տիբլիսից, Սալմաստից, բոլոր կողմերից, մի շատ լավ ընկեր ունեի, հիմա էլ ունեմ, բայց հեռու է, ասեց, ձեզ նման ուսանող ընկեր էր, դրա համար դուք ուր խոսում ես, ասում է, ձեր նման երկու մարդեր եմ հանդիպել, մեկը Ցյուրիխում, մյուսը Ավստրալիայում, իմ նման, այսինքն, պապերս չեն, ընկերներս չեն, բայց ես եմ, ուրեմն, Կեսարիա է, Նիկոմեդիա է, Ստամբուլ է, Սալմաստ է, Շուշի է, Տիբլիս է, Ցյուրիխ է, Ավստրալիա է, նշանակություն չունի, այս բոլորը ես եմ և դուք, կտեսնվենք մենք, թե չենք տրծեսնվի, նշանակություն չունի, որովհետև երկրի ոգիները միշտ նույնն են, նրանք մեզ համար և կուրախանան և կտխրեն այս հայք աշխարի, այս Արմենիա աշխարի թակուն, թակնաթակուն մնացած, չէ թե այս կամայն եկեղեցում պատկանող ոչ կաթոլիկ են, ոչ ուղապար են, ոչ բուդայական են, ոչ քրիշնայական են, այլ անհայտ մի ցեղ, անհայտ մի ցեղ, անհայտ ոգիների, որ մեզ պահում է, միացնում է և կպահի այնքան ժամանակ, ինչքան ձեր նման ինձ ունգդրողների և իմ նման այսպես խոսողների նման մարդիկ կան, ինչքան կտեմի, չգիտեմ, մեկ սերունդը հանեք մեջտեղից, մի սերունդ կորցնելու եք, կորուսյալ սերունդ, սկզբից շարժման սկզբից ասել եմ, մի սերունդ կորցնելու եք, բայց այդ կորուսյալ սերնդի մեջ կգտնվեն մարդիկ, որոնք կվերակենդանացնեն թե ինձ ու քեզ, թե այդ անհայտ, առայժմ անհայտ մնացած մեր երկրի ոգիներին.